փոխադարձ այցերի հետ կապված, եւ ես նաեւ խոսել եմ այդ ընթացքում, որ մենք ակնկալում ենք բոլոր նախագահների մասնակցությունը, դուք առանձնացնում եք Ադրբեջանի, Թուրքիայի, մեր անմիջական հարևանների մասնակցությունը, ես կարծում եմ, որ նախ տեղին չի առանձնացնել մեր հարևանների մասով, որովհետև իրանք մեր հարևաններն են, եթե ով ով մասնակցի, մեր հարևանները պետք է մասնակցեն, մենք այնուամենայնիվ ակնկալում ենք, որ բոլոր այն երկրները, որոնք որ մասնակցել են մշտապես, հնարավորություն կգտնեն Հայաստանի Հանրապետությունը այցելել այդ կարևորագույն միջոցառման ժամանակ։ Ես չեմ կարծում, որ այդտեղ պետք է տեսնել այլ տրամաբանություն, որովհետև ակնհայտ է, որ նման բան լինելու պարագայում Ադրբեջանի նախագահը կամ կասեր, կամ պաշտոնական որևիցե բան կլիներ։ Այսինքն իրենք ինչ են ուզում, սահմանադրության փոփոխություն, որտեղ հիմա առաջ են Ով ասեց դա։ Ով ասեց, եթե իմ գործընկերը ինձ ասում է, մենք գիտես, մենք Եվրանեստին չենք մասնակցում, որովհետև կազմակերպությունների այդ կազմակերպության հետ եւ տարբեր խնդիր կա, բայց մենք մեծ սիրով կմասնակցենք, ուրեմն պատրաստ եղեք, հարգելի լրագրողներ, հարգելի ժողովուրդ։ Ադրբեջանական պատվիրակությունները այցելելու են Հայաստան, հայկական պատվիրակությունները այցելելու են Ադրբեջան, իհարկե կան հարցեր, որոնք պետք է քննարկվեն, մասնավորապես մեր գերիների, պահվող անձանց մասին հարցը, որը որ մեծագույն պրոբլեմ է, բայց այնուամենայնիվ շփումները շարունակվելու են եւ մենք այդ շփումները խորացնելու ենք, եւ երբ որ ես ասում եմ մենք, ես նկատի ունեմ, որ դա նաեւ իմ ընկալմամբ, իմ վերջի շփումների հետևանքով իմ ընկալումն է, որ ադրբեջանական կողմը նույն գծի վրա է։ Պարոն Սիմոնյան, բայց պաշտոնական որևէ արձագանք եղել է Թուրքիայից, Ադրբեջանից մասնակցելու։ Չէ, դուք հարց տվեցիք, ես ձեզ պատասխանում եմ, որ հրավերը բոլոր երկրներին է, որոնք որ մասնակցել են, մենք ակնկալում ենք այնուամենայնիվ, չեմ համարում, որ սա վերջնական պատասխան է, մենք ակնկալում ենք, որ թե Ադրբեջանի, թե Թուրքիայի նախագահները այդ միջազգային մեծ կոնֆերանսին, որտեղ մասնակցել են բազմաթիվ երկրների ղեկավարներ, ներկա կգտնվեն, մենք էլ ամեն ինչ կանենք, որպեսզի ապահովենք ամեն ինչ, որպեսզի իրանց համար ստեղ Կեղծ տպավորություն ըստ լրատվամիջոցի, որը հղում է անում հիմնավորումներին, որով Ալիևը չի գալու Հայաստան, այն է, որ ոնց որ հարաբերությունների դեռ այն մակարդակը չի, որը թույլ է տալիս այս այցը։ Գուցե, չեմ բացառում։ Խաղաղության պայմանագիրը դեռ վերջնական Չեմ բացառում, բայց ոչ պաշտոնական բան մեկնաբանելը որքանով է ճիշտ։ Հիմա որ գար, ասելու եք, ահա, հիմա էլ Ալիևն է գալիս Երևան, հիմա չի գալի, ասում եք, վայ, բայց չի գալի, հիմա ո՞րն է։ Կարող անվտանգության խնդիր ունի դա։ Չգիտեմ, ես չեմ կարծում, որ նման հարց պետք է բարձրանա, մեր պաշտոնյաները նույնպես այցելել են Ադրբեջան եւ էլի պաշտոնյաներ կան, որոնք Հայաստան են այցելել, վերջերս պատգամավորներ եկան Հայաստանի Հանրապետություն։ Այնուամենայնիվ այդ սառույցը պետք է կոտրել, այդ սառույցը կոտրվում է եւ միջպառլամենտական մակարդակով մենք նաեւ հանձնառու ենք այդ խնդիրը շատ ավելի խորացնել, խնդիրը չէ, այդ խնդիրը շատ ավելի արագ լուծել։ Պարոն Սիմոնյան, դուք Եվրանեստից հիշեցրեցիք եւ հայտարարություններից, այստեղ Հայաստանում եվրոպացի պատգամավորները ձեզ մեղադրում էին, որ դուք 20-30 ոստիկան եք ուղարկում, մարդկանց ձերբակալում են ազատ խոսքի համար, մեղադրում էին, որ ընդամենը հայտարարության համար կալանավորում եք մարդկանց։ Դա մենք չենք ասում, ընդդիմադիր լրատվամիջոցները, դա Եվրախորհրդի պատգամավորն է ձեզ ասում եւ ասում է, այդ վիճակով դուք ինչպես եք որոշում, որ պետք է ԵՄ թեկնածու դառնաք։ Ուրեմն ես նախ չգիտեմ ում մասին եք դուք ասում, ես չեմ ասում, չգիտեմ ում մասին եք ասում, ուրախ եմ, որ իսպանացի պատգամավորը այդպես բան է ասել, ես կարող եմ ձեզ ուրիշ բան ասել, որ այդ միջոցառման ժամանակ ես մասնակցել եմ նիստերից մեկին եւ լսել եմ կատարելապես հակառակ պնդումները, ես մասնավոր շփումներ եմ ունեցել պատվիրակությունների ղեկավարների եւ լսել եմ կատարելապես հակառակը եւ ես կարծում եմ, որ տասնյակ պատգամավորներից մեկի կարծիքը վերածել ընդհանրական կարծիքի տեղին չէ, որովհետեւ ես էլ օրինակ շատ կտրուկ եմ արձագանքում այն բանին, որ որոշ եվրոպական երկրներում ոստիկանները, օրինակ ֆուտբոլային ֆանատներին այնքան են ծեծում, որ իրանք հայտնվում են հիվանդանոցներում։ Խայտառակություն է, որ եվրոպական երկրներում ոստիկանները իրանց թույլ են տալիս ֆուտբոլիստներին սիրող մարդկանց ծեծել, դա անելու բան չի։ Հիմա տեսեք, հիմա տեսեք, նրանք էլ չէ։ Դուք ես ձեզ անուն եմ հարցում, դուք ասում եք իսպանացի պատգամ, որի անունը նույնիսկ չեք կարողանում ասել։ Սանչես։ Ինձ թվում ամեն հինգերորդի անունը Սանչես է, կարելի է միշտ նմանատիպ ասել։ Ես ձեզ կրկնում եմ, կրկնում եմ, կարևորը նաև անունն է։ Չէ՞ Ռոզան ջան։ Պետք չի, հարցը դրա մասին չի, իմ ասածը վերաբերում էր նրան, որ տասնյակ տասնյակ պատգամավորներ տասնյակ տարբեր կարծիքներ կարող են ունենալ։ Երբ որ մենք բանաձև ենք անցկացնում կամ որևիցե մի քվեարկություն է տեղի ունենում, օրինակ, չգիտեմ, Ղարաբաղից տեղահանվածների հետ կապված, Հայաստանի, բանը, հայ ժողովրդի ցեղասպանության հետ կապված, տարբեր բաների, եվրոպական բազմաթիվ պատգամավորներ դեմ են քվեարկում դրան։ Եվ դա նշանակում է, որ դա միասնական կարծիք է, որտեղ միասնական մեկ կարծիք կա, հա, մի հոգի կամ երկու հոգի կամ երեք հոգի կամ հինգ հոգի կարող են ինչ-որ կարծիք ասել։ ԿՊԱԿ-ների հորդորով են դեմ քվեարկել, հատկապես երեկվա այդ քաղաքական հարցերով հանձնաժողովին։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում, բայց ես գիտեմ, որ Արցախցիների վերադարձի, գերիների անհապաղ ազատագրման։ Ես չգիտեմ ինչի մասին եք խոսում, ես չգիտեմ ինչի մասին եմ խոսում, բայց ինչի մասին եք խոսում, բայց եկեք մի բան հասկանանք էլի, այդ որ տենց դրոշակ եք սարքել վերադարձի հետ կապված հարցը, ուզեմ հասկանամ, դուք կամ այդ ով որ տարածում է, որ ասում է ԿՊԱԿ-ների հորդորով են դեմ քվեարկել, իրանք պատրաստ են ապահովել այդ մարդկանց հետ վերադարձը, անվտանգությունը, լուրջ եք ասում։ Այտենց լոլո մեծ-մեծ խոսալը։ Եթե աշխատենք միջազգային կառույցների հետ, հատկապես որ նույն Եվրամիության Եթե աշխատենք, լավ էլ խնդրում եմ, եթե աշխատենք, ասում եմ, կա մարդ, որը որ հիմա կարող է հայտարարի, որ ինքը ապահովում է հայ մարդու բանը վերադարձը Ղարաբաղի որևիցե բնակավայր։ Կա տենց մարդ, այտենց մեծ-մեծ խոսալով չի, կենացներ ասելով չի։ Բնական է, որ ինչ որ ժամանակ անց, այո, ինչ որ մարդիկ, երբ որ հարաբերությունները կնորմալանան, կարող են գնալ, միգուցե իրանց տներում ապրեն, եթե այդ հնարավորությունը լինի։ Իհարկե դա, բայց այսօր խոսալ էդի ինչ կենաց, ուզեմ հասկանամ, ում ենք մենք բան անում, ձեռք առնում, էլի լուրջ։ Այսինքն հիմա Ղարաբաղի բնակիչներ կան, մարդիկ կան, ուզում են էթան, Հայաստանի իշխանությունը ասում է, չէ, մի գնացեք, մենք դեմ ենք։ Դե հիմա չէ, ինչ որ դե, Գազայի դեպքում ինչպես եղավ, պարոն Տեսեք, երբ միջազգային հանրությունը հավաքվեց եւ որոշեց ինչ որ որոշում Այ շատ լավ օրինակ բերեցիք։ Միջազգային հանրությունը հավաքվեց ու Գազայում հիմա ցեղասպանություն է տեղի ունենում։ Ցեղասպանություն է տեղի ունենում։ Այս շատ լավ օրինակ բերեցիք։ Այն ինչ որ, այո, ամեն օր, ամեն աստծո օր։ Ուրեմն այն ինչ որ դուք բերեցիք օրինակ, ամենալավագույն օրինակն է։ Ուրեմն այն մեծը մեծ խոսացող մարդիկ, քաղաքական գործիչները, իբր մեկնաբանները, ով ինտերնետին մուտք ունի, համարում է, որ ինքը մեկնաբան է քաղաքական, որ մեծ-մեծ խոսում են, ասենք մենք կարող ենք երկրորդ Գազան դառնայինք։ Երկրորդ Գազան, էդ ինչ պետք է անեին, այդ ոնց էր այդ իսպանացու անունը, Սանչեսը կամ որևիցե մեկը, պետք է մի հատ բանից, Մադրիդի կենտրոնից հայտարարություն աներ։ Նաչո Սանչես Ամորը։ Նաչո Սանչես Ամորը։ Պետք է մի հատ հայտարարություն աներ, կդնեին, բան կանեին, Գազայի կվերածեին մեր տարածքը։ Թող ստից իրանց հայտարարությունները անեին։ Շատ դժգոհ եմ, չենք վերադառնում, որովհետև ես չեմ ավարտել իմ խոսքը։ Շատ դժգոհ եմ այդ հաճախակի մեր, որ մտածում ասում ենք, հեսա մենք աշխարհի կենտրոնն ենք, հայի աջերը, մեր ծիրանը, մեր ջերմուկը եւ այլն եւ այլն։ Ժողովուրդ, թարգեք, դուրս եկեք, դուրս եկեք։ Եգիպտոսում ձեռք բերված պայմանավորվածություն, դրանից հետո եղել են ռմբակոծություններ, դրանից հետո մարդիկ են մահացել։ Դուք դրանից տեղյակ չեք։ Գիտեմ, տեղյակ եմ։ Այդ դեպքում, երբ Վաշինգտոնում Թրամփի նախագահությամբ, Հա, մի հատ զուգահեռներ անցկացրու, անցկացրու։ Հայաստան Ադրբեջան խաղաղության գործընթացի մասին է։ Ճիշտ ես ասում, պետք է հրաժարվեինք, ճիշտ ես ասում։ Ճիշտ է հրաժարվել, լավ էլի խնդրում եմ։ Մասնակցությամբ եղավ Ուրեմն իրավիճակները տարբեր են։ Տրամպը, Պուտինը, Մերցը, Անգլիայի թագավորը, ով ուզում է լինի, ով ուզում է լինի, պատմության մեջ բազմաթիվ տենց դեպքեր կան։ Կարող են լինել երաշխավոր եւ կարող է, այո, վերսկսվել պատերազմը։ Դրա համար գոյություն ունեն այդ վկայի կարգավիճակը, այդ երաշխավորի կարգավիճակը, այդ խոսակցությունը, բայց երբևիցե որևիցե մեկին, որևիցե ձևով դա չի ապահովագրել, բայց դա չի նշանակում, որ մենք դա պետք է չանենք։ Դա չի նշանակում, որ մենք պետք է դա չանենք։ Այսինքն այդ հարցը տալը բացարձակ տեղին չէ, Կարինե ջան, կներես, բայց տեղին չէ այդ հարցը։ Դուք համեմատություն արեցիք, ես էլ նույն ձևով համեմատություն։ Հա, բայց քո համեմատությունը չի նշանակում, որ մենք ինչ ինչու։ Դուք ասում եք, այս դեպքում մենք կարող ենք Գազայի վերածվել։ Ինչը ինչու։ Թող վերջացնեմ։ Այդ համեմատությունը չի նշանակում, որ մենք այդ հնարավորությունը պետք է չօգտագործենք։ Երբ որ դու ամրագոտին մեքենայի մեջ գցում ես, դա ամենևին չի նշանակում, որ եթե վթարի ենթարկվես, դու ողջ կմնաս, բայց դա հնարավորությունը քչացնում է։ Մենք ամրագոտին գցել ենք եւ շարունակել ենք տարբեր ամրագոտիներ գցել Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Գալ ասել, բայց անվտանգ բան ամրագոտին գցել ես, բայց մեր հարևանը ամրագոտիով մահացավ, լուրջ խոսակցություն է։ Ոչ։ Վերադառնալով նախկին հարցին, պարոն Սիմոնյան, դուք փաստորեն շարունակում եք պնդել, որ Հայաստանում ընդդիմադիր խոսքը չի լռեցնում, ընդդիմադիր պատգամավորները ասում են 40 քաղբանտարկյալ։ Հարգելի, ո՞րն է ընդդիմադիր խոսքը։ Թուրք դավաճան հողատուն։ Կասեք ինչի մասին են խոսում մեր ընդդիմադիրները։ Վերջի մի րոպե, եկեղեցին արդեն դառավ ընդդիմություն, շատ լավ գնա, շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ օրինակ եք բերում, կվերադառնամ, պատասխանեմ ու կգամ, հա, տեղ չգնաս։ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ընդդիմախոսություն չկա, քաղաքական ընդդիմախոսներ չկան։ Կան մարդիկ, ովքեր որ վիրավորանքներ են հնչեցնում, որևիցե բան չեն առաջարկում։ Խնդրում եմ, ասեք, ինչ առաջարկներ են արել վերջի ժամանակահատվածում, որոնք քաղաքական նշանակություն ունեն, խաղաղության հետ կապված, չգիտեմ, պետության ապագայի հետ կապված, բացի Ռուսաստանի եւ Բելառուսի կազմում հայտնվելու մասին մեր ընդդիմադիր գործընկերները ինչ քաղաքականություն են իրանք առաջարկում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ո՞րն է այդ քաղաքականության, քաղաքական ընդդիմադիր խոսքը։ Իսկ ինչ վերաբերում է այն մարդկանց, ովքեր որ բանտերում են, ասեմ ավելին, մենք ուշացրել ենք դա։ Մենք ուշացրել ենք, երբ որ երկաթե մանդատ արտահայտությունը ասում ենք, ժողովուրդը մեզ մեղադրում էր եւ դուք մեզ նաեւ հարց էիք տալի, ասում էիք, բա ուր է երկաթե մանդատը, խի չի գործում երկաթե մանդատը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ հանցագործություն են անում, հետո թեկնածություն են դնում, պետք է այնուամենայնիվ չպատժվեն։ Այսինքն նոր թափ եք հաղորդելու այս կալանավորներին, կալանավորումներին։ Ուրեմն նախ ես չէ, որ ես նոր թափ չեմ հաղորդում, ես քաղաքական գործիչ եմ, բայց ես ասում եմ, որ երկաթե մանդատը սկսել է գործել, մուրճը գործում է, գործելու է ու հերթով իջնելու է տարբեր հանցագործ տարերի, սաքուլիկների, վարդանիկների, այն ես երբ եմ ասել, որ Վարդանիկի տեղը բանտում, ասենք 5 ամիս առաջ եմ ես դա ասել։ Կամ եթե ես չասեի, դուք չգիտեիք, որ այդ մարդը տարբեր տեսակի բաների մեջ բանարած է, փոխկապված։ Ուզում հասկանամ։ Հիմա վերադառնանք Ռուզանի հարցին։ Եկեղեցում ինչ էին արել, հատ նորից կասես։ Վերանախագելով քաղաքացուն կոշտ։ Այո, եկեղեցում չի կարելի բղավել, որտեվ դա Աստծո տունն է։ Ես այո, ծափ տալ կարելի է, մեծարել կարելի է, Աստծուն։ Բայց այնտեղ ասում չէ, նա շատ հաճախ նա Նիկոլ Փաշինյանն Ուրեմն կրկնում եմ, եկեղեցում բղավել չի կարելի։ Եկեղեցին վերածել քաղաքական միտինգի չի կարելի։ Այն բանը, որ քաղաքական գործիչները գնում են եկեղեցի, դա նորմալ է, բայց որ եկեղեցում դու սկսում ես քաղաքական բան, տենց բղավեցին, բղավեցին, դրա համար եկեղեցին այսօր ոչ թե եկեղեցին, այլ եկեղեցու որոշ մարդիկ դառել են ոչինչով չտարբերվող, ասենք, չգիտեմ, ինչ-որ մարդ կուսակցության տրամաբանության մեջ գտնվող մարդ։ Այս իրարու մասնակցել եք, հանել պարոն Սիմոնյան, այսինքն այդպես պետք է հանեն քաղաքացուն, որը լավ, ենթադրենք ձեր ասածով առաջնորդենք, չէր կարելի գոռալ։ Պետք է մարդուն բռնեին, բերանը ուժեղ փակեին ու շպրտեին դուք։ Չէ, որ բռնեին, բերանը ուժեղ փակեին, թույլ փակեին։ Կադրեր տեսել եք, այդ մարդը չէր կարող շնչել արդեն։ Չէր, արդեն չէր կարողանում շնչել։ Դուք կողքը կանգնած եք, զգում եք, որ ինքը դժվար է շնչում։ Ես մի քիչ Ռուզանա ջան, ուրեմն այն պարագայում, երբ որ այդքան հազարավոր մարդիկ են կամ հարյուրավոր մարդիկ են կամ 50 մարդ է հավաքված, այդ իրավիճակում հիմա ասել մի քիչ բերանը նենց փակեիք, որ շրթունքները բան չեն։ Լավ, խնդրում եմ, էլի, եկեք լուրջ բաներից խոսենք։ Հիմա ուզում հասկանամ, քաղաքական խոսակցության, ես ասում եմ քաղաքական խոսույթ չունի ընդդիմությունը, դու այդտեղից ինձ ընդհատում ես, ասում ես ոչ, եկա, տենց բան ու սկսում ես, եկա։ Ասում եք այլախոհության համար, ուրեմն այլախոհություն։ Ռոզանա ջան, դու այլախոհության, Կարինեն այլախոհության եւ մնացած բոլոր այլախոհության ամենավառ ապացույցներն եք։ Այսինքն դուք այլ կարծիք արտահայտելու համար դուք երբևիցե խնդիր ունեցել եք։ Մենք երբևիցե չենք ունեցել նախ։ Դա լավ չի խոսում ձեր մասին, դա լավ չի խոսում։ Ես օրինակ ունեցել եմ այդ խնդիրները, որտեղ երբ որ ես հրապարակային գործունեությամբ եմ զբաղվել, իմ նկատմամբ, իմ եղբոր նկատմամբ այն ժամանակ եղել է հետապնդում, եղել են ճնշումներ։ Ես զարմանում եմ, որ Սերժի եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ձեր մոտ դա չի եղել, դա նշանակում է ինչ որ համահունչ եզր եք գտել։ Մարդկա եղել է։ Պարոն Սիմոնյան, խաղաղության պայմանագրի ստորագրման համար ինչ պետք է հիմա արվի։ Ցանկություն է պետք եւ կամք է պետք ադրբեջանական կողմից եւ կարծում եմ, որ այդ ցանկությունը եւ կամքը մոտ ենք մենք դրան եւ շատ հնարավոր է։ Նախապայմանը հաղթահարելու համար, այսինքն դե խոսում ենք, քննարկում ենք։ Դե նախապայման չի, ժողովուրդ, դուք ասում եք նախապայման, իսկ ես կարող եմ ասել, ես կարող եմ ասել, որ դա անհանգստություն է։ Այսինքն դուք այդ ձևակերպումը չեք տալիս, բայց իրականում այն ինչ որ ինչի մասին դուք խոսում եք, դա ադրբեջանական կողմի չեմ ուզում կտրուկ բաներ ասել, ասեմ անհանգստությունն է, հա, որովհետեւ իրանք անհանգստանում են։ Ինչի համար են իրանք դա ուզում։ Իրանք դա ուզում են նրա համար, որպեսզի այսպես ասած թղթերով ամեն ինչ ճիշտ լինի, թղթերով ամեն ինչ բան լինի, ֆիքսված լինի, որովհետեւ կյանք է, կարա ամեն բան լինի, որպեսզի ապահովագրեն, որ վաղը մյուս օրը նոր պատերազմ, նոր պատերազմի առիթ չի լինի, որը իրականում լավ ցանկություն է, այլ հարց է, որ մենք մեր կողմը համարում է, որ այտենց հարց մեծ հաշվով բարձրացնելը տեղին չի եւ այդ հարցը լուծված է, լուծված է։ Ինչը չենք անելու։ Այդ իրենց անհանգստությունները չեք փարատելու։ Լսեք, լսեք, մենք ակնհայտ է, թե մեզ, թե ադրբեջանական գործընկերներին, թե աշխարհին, թե այն ելույթներին, որոնք որ ստեղ հնչում էին, որ Հայաստանը ամեն ինչ արել է, իր ուժերից էլ նույնիսկ վեր արել է, որպեսզի տարածաշրջանում խաղաղություն լինի, եւ տարածաշրջանում խաղաղությունը այնուամենայնիվ փխրուն, բայց հաստատվել է այդ խաղաղությունը։ Եվ հիմա մենք պետք է շարունակենք, ինչպես ասվում է, անհանգստությունը, որ ունեն սահմանադրության մասով, իշխանությունը չի փարատելու։ Շոգ ջան, մենք ամեն ինչ արել ենք եւ ամեն ինչ անելու ենք, որ խաղաղությունը վերջնական պայմանագրի ձևով լինի, բայց դրանից էլ ավել հողի վրա խաղաղություն լինի, որովհետեւ մենք Վրաստանի հետ օրինակ խաղաղության պայմանագիր չունենք, բայց մենք խաղաղության մեջ ենք իրանց հետ, չէ՞։ Պետք է այդ հարցը մեզ ժամանակապետ, մեզ ժամանակապետ, որ Ղարաբաղի բնակիչները ինչ որ պահի, ինչ որ մարդ, որ ուզենա վերադառնա այնտեղ, վերադառնա այնտեղ, որ մենք տեսակ անհավանական բան է, գրեթե 2 տարի է մենք իրար վրա այլևս չենք կրակում։ Սենց բան անկախությունից ի վեր չի եղել, հասկանում եք։ Ժամանակապետ, խնդրում եմ դա հասկացեք։ Շնորհակալություն։ Սիմոնյան, ձեր անվտանգության աշխատողները աշխատանքային օրերին ստեղի անվտանգություն են ապահովում, շաբաթ կիրակի Ստեփան Ասատրյանի անվտանգությունն Ո՞վ է Ստեփան Ասատրյանը։ Տեր Արամ Ես իմ աշխատակիցների հետ ինչ գործ ունեմ, ուզում հասկանամ։ Սա իմ ինձ Չէ, չէ, ճիշտ հարց չեք տալիս։ Ճիշտ չեք տալիս։ Ձեզ այդ ինչ-որ մեկը այնտեղ գնա, ինձ սպասարկող մարդիկ չեն մասնակցում։ Հարգելի պետական, ես չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Երևի ամենայն հավանականությամբ նկատել եք, այնտեղ էլի պաշտոնյաներ կային։ Կային պաշտոնյաներ այնտեղ։ Կային պաշտոնյաներ։ Այսինքն ես որ շաբաթ կիրակի քայլում եմ, իմ հետ անվտանգության աշխատակիցներ չկան։ Արի սենց մի բան պայմանավորենք, երբ որ հարց ենք տալիս, իմանանք ինչի մասին ենք հարցնում։ Դու չգիտես ինչի մասին ես խոսում։ Եթե ես հիմա գնամ պատարագի, եթե վաղը ես գնամ պատարագի, եթե վաղը ես գնամ պատարագի, իմ սպասարկող տղաները իմ հետ գալու են, ճիշտ հազաբան։ Բա ում պետական պահպան վարչապետը այնտեղ ա եղել, հետը պետական պահպանության աշխատակիցներն են եղել, ինչ նոր բան է, տեղյակ չէիք, որ վարչապետին պետական պահպանության ծառայություն։ Ոչ, պետական Հռիփսիմե ջան, գնա կճշտես կգաս, ստեղ եմ, հա։ Հենց ստեղ իրականացնող ամբողջ ՊՊЦ-ն դա ՊՊЦ է։ Այսինքն ինքը մի մարմին է։ Դու որ ստեղ հարց ես տալիս, հետո կարողանում ես ինչ որտեղ հարցազրույց անես։ Հա։ Դե իրանք էլ են շարժական քո տրամաբանում։ Ազատ ժամանակ շատ ունեք, դիջեյությամբ եք սկսել զբաղվել։ Չեմ սկսել զբաղվել, իմ ընկերների համար եմ նվագում, ի՞նչն է խնդիրը։ Հա, գիշերները կարծում եմ մնում էր գիշերները ստեղ լինեի կամ գիշերները ձեզ հարցազրույց տայի։ Էլ ինչ հարցեր կան։ Շնորհակալություն։